Տարեկան կտրվածքով Շիրակի մարզում աշխատում է 100-ից 110 արդյունաբերական ձեռնարկություն եւ 1000-ի հասնող առևտրի կազմակերպություն։ Մեծ հաշվով խոշոր ձեռնարկություններ Հայաստանում չկան։ 85% եւ բարձր ցուցանիշ են կազմում փոքր ձեռնարկությունները, որոնք էլ իրենց հերթին զարգացման լուրջ տենդենսներ չեն արցանագրում։ Մի դեպքում խոչընդոտ հանդիսանում է ներդրումների պակասը, մյուսում առաջ է գալիս պետության աջակցության անհրաժեշտությունը։ Հայաստանի տնտեսությունը կազմալուծվեց 90-ականներին, այն ժամանակ, երբ սեփականաշնորվեցին ու թալանի ենթարկվեցին ձեռնարկությունները։ Երբեմնի արդյունաբերական կենտրոն համարվող հանրապետության երկրորդ քաղաքում գործում էին 13 խոշոր գործարաններ, որոնք ապահովում էին հազարավոր աշխատատեղեր։ Դրանք վերականգնելն այլևս հնարավոր չէ։ Հիմա փոքր ու միջին ձեռնարկություններն են համարվում տնտեսության զարգացման հիմնական ուղիները։ Ով ոչ չի ափսոսում այն հզոր պոտենցիալի կորստի մասին, այդ մարդիկ կամ սիրտ չունեն, կամ խիղճ չունեն, իսկ ովքեր որ ճորհույսեր ունին, որ այդ պոտենցիալը Հայաստանում կվերականգնվի, դրանք է պարզապես խիղճ չունեն։ Խորհրդային տարիներին մեր երկրի ձեռնարկությունները աշխատում էին ունենալով արտադրանքի իրացման մեծ շուկա։ Այժմ փոքր ու միջին ձեռնարկությունները հիմնականում աշխատում են տեղի սպառողի համար։ Բիզնեսի ընդլայնման քաղաքականություն գործարանները հաճախ չեն իրականացնում, որովհետև միջոցներ ներգրավելու հնարավորություն չունեն, իսկ ֆինանսական կառույցները ռիսկային են համարում մի շարք ձեռնարկությունների վարկեր դրամադրելը։ Փոքր ձեռնարկություններին ավելի հեշտ է զարգանալը, նրանք ավելի ճկուն են, ավելի շուտ են շուկայի պայմանները ընկալում, ավելի շուտ կարող են փոխել, ասենք, եւ իրենց տեսականին, եւ իրենց տեխնոլոգիաները։ Պարզապես յուրաքանչյուր աշխատանքի համար հարգավոր է անընդհատ նոր տեխնոլոգիաների ձեռք բերում, արդատրության մոդեռնիզացիա։ Շուկան ինքը մեր հանրապետությունում շատ փոքր է, փոքր բիզնեսը միգուցե պրոբլեմներ ունի շուկայի, այստեղ խնդիրը և որակի, և քանակի, նորից գալիս ենք դրան, եթե ապահովի որոշակի որակական հատկանիշներ եւ ծառայությունների ոլորտում եւ առևտրի եւ ասենք նույն արդյունաբերության ոլորտում այսօր փաստացի մենք տեսնում ենք պահանջարկը կա, բայց չեն ապահովում։ Սա չէ փոքր բիզնեսի խթանմանը խոչընդոտող ամենահիմնական պատճառը։ Հարկային ոչ ճիշտ քաղաքականությունն է գործարարին հաճախ խանգարում ընդլայնել գործունեության շրջանակները։ Մեր երկրում զարգացում հիմնականում արձանագրում են միջին ձեռնարկությունները, ստվերում թողնելով փոքրերին։ Տնտեսագետ Արթուր Առաքելյանն է ասում, Հայաստանի տնտեսության մենաշնորային բարձր մակարդակը թույլ չի տալիս ոլորտում առաջընթաց ապահովել։ Դերևս չկա որևէ մի խոշոր պաշտոնյա, որը չունենա իր ձեռնարկությունը։ Այդ ու նաև փոքր, այդ ու նաև միջի։ Այսինքն սրանք այն մարդիկ են, ովքեր ըստ օրենքի բիզնեսով զբաղվելու իրավունք չունեն, սակայն ունեն իրենց ձեռնարկությունները և կրկին չեն հանդուրժում, որ մեկը ինչ-որ անհայտ ոմն դրյալ շուկա մուտ գործի։ Փոքր միջին բիզնեսը ենթադրվում է, որ պետք է լինի այսպես մեծ խոշոր բիզնեսին ոչ թե աջակցող, այլ մի մասնիկը, որը ասենք կապվածություն ունի խոշոր բիզնեսի հետ։ Այսօր փաստացի այդ կարգի տենդենսներ չեմ տեսնում։ Որպես փոքր ձեռնարկություններ գերակշիռ մաս են կազմում առևտրի և սպասարկման օբյեկտները, որոնք ավելի քիչ ներդրումներ են պահանջում։ Տարեկան հաշվարկով 1000-ից ավել առևտրի կազմակերպություններ են գործում մեր մարզում, բայց բիզնեսի այս տեսակը ևս միշտ չէ, որ արդարացնում է։ Արդյունքում դրանք փակվում են, իսկ շինությունները տրվում են վարձով։ Պատասխանատուներն են պնդում, սրանում մեղքի իրենց բաժին ունեն հենց սեփականատերերը։ Հիմնականում կառավարման խնդիրն է, որ գործարարը այնպես պետք է կարողանա կառավարել, այնպես պետք է լավ իմանա շուկան, պահանջարկը, եւ պետք է կարողանա կազմակերպել, եթե ինքը դա ընդհանրդ վաճառի ինչ-որ ժամկետանց ապրանքներ կամ ուզենա քեշաուստանը, բնականաբար իր բիզնեսը չի կայանա։ Բիզնեսի չկայացման հարցում գործարարների ու պատասխանատուների կարծիքները բոլոր դեպքերում չէ, որ համընկնում են։ Տնտեսության զարգացման այս ճյուղը իշխանությունները գերակա ուղղություններից մեկն են համարում։ Որպես կանոն դրան առաջնահերթություն է տրվում նաև նախընտրական ծրագրերում։ Զարգացման ուղիները տեսականորեն են հստակ, բայց հեշտ է գործնական կիրառության մեծ հաշվով չի հասնում։ Անի Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։